3 ի՞նչ տեղի ունեցավ Հայաստանում։ Պարոն Թովմասյան, երկրում շատ կարևոր իրադարձություններ են, խնդրում եմ դուք որպես Պարոն Թովմասյանը իր պաշտոնը չի կարող անդրադառնալ որևէ իրադարձության, կներեք եւ այսօրվա խորհուրդը հարգեք որևէ հարցերին։ Ինչ կարեր ձեզ համար վարչապետի հրաժարականը։ Ինչ է հաջորդելու Պարոն Թովմասյան։ Ինչ է հաջորդելու ներողություն։ Ես նորից կրկնում եմ, իմ կարգավիճակից ելնելով որևէ խոս չեմ կարող։ Մտածիրեք հրաժարվել ձեր պաշտոնից։ Ասի որևէ խոս ասել չեմ կարող։ Չեք կարող իշխանությունների հետ դուք պատրաստ եք աշխատել, գոնե դա կարող եք ասել։ Որևէ խոսք ասել չեմ կարող։ Չեք կարող, որովհետև արգելում են, թե նշանակություն չունի եւ ունի քաղաքական իշխանություն։ Չեք կարծում, որ ձեր գրած համանդրության հետևանքներ է ամենը, պարոն Թովմասյան։ Համանդրությունը գրվելա ներկայացվելա նախագահի կողմից ընդունվելա ժողովրդի կողմից։ Դուք եք գրել, նաեւ գրողներից մեկը դուք եք եղել, դրա հետևանք համարում եք ստեղծված իրավիճակ։ Պարոն Թովմասյան, ձեր թիմի ղեկավարը առաջնորդը հրաժարական ներկայացրեց, դուք մտադիրեք շարունակել պաշտոնավարել։ Որևէ հարցի չեմ պատասխանում։ Պարոն Թովմասյան, իշխանապողությունն է եղել քայլը դուք, պարոն Թովմասյան։ Ես ասացի, որևէ հարցի չեմ պատասխանում։ Հեղափոխություն է եղել երկրում, պարոն։ Որևէ հարցի չեմ պատասխանում։ Պարոն Թովմասյան, Սահմանադրական դատարանի նախագահը մտադիր չէ իր կարծիքը կիսել ժողովրդի հետ։ Չեմ պատասխանում։ Չէ, հաճը կարևոր է, պարոն Թովմասյան։ Կարտացեք համանդրություն, կարտացեք համանդրական դատարանի նախագահ։ Քիդե գրած, դուք մեկնաբան եք։ Համանդրական դատարանի նախագահ չի մեկնաբանում համանդրություն։ Բա պետք է մեկնաբանի։ Նորից համանդրություն կարտացեք։ Կարթում ենք, այնպես է գրել, չեք հասկանում, մեկնաբան եք։ Ձեզ հետ կապված խնդրում եմ ասեք, մտադիրեք շարունակել պաշտոնավարել, թե միգուցե հրաժարական կներկայացնեք։ Որևէ երկրի համանդրական դատարանի նախագահ, երկրում որևէ քաղաքական իշխանություն չի փոխվել, փոխվելու պարագայում անգամ համանդրական դատարանը շարունակում է իր ցավեք ապրում, որ ձեր թիմի առաջնորդը գնաց։ Որևէ այլ հարցի չեմ պատասխանում։